Inč, ene bažni pet? Ha! Եթե կարծում ես, որ քիչ է, կարող ես ավելի բարձր պաշտոն առաջարկել. Պապ ջան, հիմա արդեն առաջվանը չի, բարեկամ ծանոթ խնամյով պաշտոնի չես նստի, մարդը պիտի կոնկրետ արժանիքներ ունենա. Ա, լավ, հասկացա, ամեն դեպքում ես չեմ պատրաստում երջոյին պաշտոն, տալ մենակ նրա համար, որ ինքը իմ փեսանա։ Ես էլ չեմ պատրաստում ծորից կարոտով մեռնել։ Բայց ինչի պիտի կարոտով մեռնես։ Ասենք այդ երեխան ծնվեց, այդ գործազուրկը ո՞նց է պահելու այդ երեխան, պիտի արբիտրի խոպան։ Պապ ջան, մի անհանգստացի, ես իրենց բոլոր հոգսերը կհոգամ։ Պա, մարդդ էլ էր տենց ասում, հիմա ուրա, Աստված հոգի լուսավորի։ Պապա, էլի սկսեցիր։ Դե չէ, բանես, ես էդ նկատի չունեի, ասում եմ դու ես, վաղը միսորը կարողա ուզում ես ամուսնանաս ու գնաս տեղից, բայն տղեն մի հիմնական աշխատանք չունենա։ Այսինքն ուզում ես ամուսնանաս, դու չէիր, որ ասում էիր մենակ իմ դիակի վրայով։ Ես դες բան եմ ասել։ Հա, պապի, ու մի քանի անգամ։ Դե ջայլ եմ եղել, չեմ հասկացել, մի բան ասել եմ, բայց հիմա որ մտածում եմ, ասում եմ, ինչի՞ չէ որ։ Անենց որ, որոշի երջոյին ինչ պաշտոն ես տանի, արի ու հայտարարի, հեղով։ Կինոդարան, նոր, հասանելի, շատ հարմար և սպասված application բոլորի համար։ Ամենասպասված ֆիլմերն ու սիրված նախագծերն այստեղ են։ Հեռու մի փնտրեք։ Կինոդարան,